Հարգելի հայրենակիցներ, իհարկե տեսական հնարավորություն կար, որ ազգային ժողովի նախագահի աթոռին վերադարձած անձես մի երկու մեկ ամիսը գոնե կօգտագործի իր աթոռի ծանրությունը գիտակցելու համար ու այստեղից գոնե սուտ ոչինչ չի ասի, սկսեմ Մեծ Բրիտանիայի ժամանած պատգամավորների հետ հանդիպումից, քիչ առաջ ընդդիմադիր պատգամավորներն են հանդիպել իրենց հետ, այդ հանդիպման ժամանակ ասեմ, որ միանգամից սահմանափակված է եղել ընդդիմադիր պատգամավորների թվաքանակը, մեզ առաջարկվել է ընդամենը մեր միջից ընտրել, թե ով պիտի այնտեղ լինի, իսկ հիմա Ալեն Սիմոնյանը իրենց հետ գնաց ոչ թե հանդիպման, այլ ճաշի, մեզ էլ հրավիրել են իրենց հետ հաց ուտելու, այս հաց ուտելու պրոցեսին չենք մասնակցում։ Հարգելի հայրենակիցներ, ազգային ժողովում հիմա արտահերթ նիստ է, արտահերթ նիստ իշխանավորների ստորագրություններով, իհարկե Հայաստանի Հանրապետությունում այդ արտահերթ նիստը հրավիրվում է այն ժամանակ, երբ կա խախտված տարածքային ամբողջականություն, երբ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում անհասկանալի զորամիավորումներ են թշնամական պետությունից ներխուժած, օրեցօր վատթարանում է մեր հասարակության սոցիալ-տնտեսական իրավիճակը, և տրամաբանական է, որ խորհրդարանը պիտի ունենա արտահերթ նիստ, բայց թե ինչ օրակարգով։ Շատ պարզ օրակարգով, իրենց խնդիրները լուծելու օրակարգով, հարգելի հայրենակիցներ, իրենք պարզել են, որ 4 տարի առաջ ինչի համար, որ այդքան երկար քայլեցին, ինչի համար Երևանի փողոցները լցրեցին դագաղներով, մասնավորապես պաշտոններ ու կարգավիճակներ ունենալու համար, մի բան բաց են թողել, մի բան այդ Վանաձորի համայնքապետի պաշտոնն է։ Հիմա լծվել են այդ հարցը լուծելուն, ու ինչն է պետք իրենց օգնության գա, պետք է գա այն անցումային դրույթներ են, հիանալի հին ու բարի միջոցը, որով զավթվում են բոլոր պաշտոնները, մասնավորապես նաև սահմանադրական դատարանինը։ Այս մարդիկ անցումային դրույթներ ասելով պատկերացնում են օրենքում ինչ-որ մի բաց տողերի հատված, որը իրենց ցանկությունները լրացնելու համար է, և այդ անցումային դրույթները, օրինակ, կարող են իրենք մատիտով անընդհատ գրել և անընդհատ կարող են ջնջել։ Այս տրամաբանությամբ էլ այս մարդիկ հիմա առաջնորդվում են։ Վերջը մնաց հասկանանք, հարգելի հայրենակիցներ, այս ջանասիրությունը ավարտում եմ։ Այս ջանասիրությունը հենց իշխանազավթների համար է, թե օրինակ իրենց կամակատարներից որևիցե մեկի, հատուկ հանձնակատարը օրինակ կարող է մտածել, որ շուկայական վաճառքը լավ չի ստացվել, և իշխանազավթներին ավելի լավ ծառայելու համար իրեն պետք է նաև Վանաձորի պաշտոնը։ Հարգելի գործընկերներ, ինչու եք ծիծաղում պատգամավորի ելույթի վրա։ Մի արեք։ Տիկին Մկրտչյանի դեպ տեղեկացնեմ, պարոն Սիմոնյանը ճաշի մասին չէր խոսում, հիմա հանդիպում է պատվիրակության անդամներին, այսինքն խոսքը ճաշի մասին չէ։ Պատգամավոր Աննա Մկրտչյանին հայտարում եմ նախարարի զգուշացում։ Չէ, դրա համար չէ։